Երևի թե այսքանը ու նաև էլի թեկնածուներ, օրինակ Գյումրիում էլ Սարիկ Մինասյանի տեսանյութը կհրապարակեմ լրացուցիչ, էլի մտել էր իր 32/32 տեղամաս հանձնաժողովի մեջ ընտրության գործընթացում եւ ակնհայտ ուղղորդում էր մարդկանց։ Հա, մեկ էլ հարգելիներս այդ ցուցակների հետ կապված, քանի որ իրենք վերահսկելի չեն, սպասում ենք հիմա 3 օրից արձանագրությունները վերջնական որ լինեն, փորձելու ենք թվերը վերհանել, բայց գիտեք, այդ ցուցակները փակ են լինում ու հենց այդտեղ է խնդիր ծագում, որովհետև այս պրոցեսի հետ կապված էր մտահոգությունը ահազանգ ունենք։ Օրինակ եղել է փակ կոնֆիդենցիալ ահազանգ, որ զինվորի ծնող է, զինվորներին 2 օր առաջ թողել են տուն, այսինքն ըստ էության ստացվում է, որ հնարավոր է օդի մեջ կախված վարկած դնենք, հա, եթե ես սրա հետ կապված ինֆորմացիա ստանամ, շատ շնորհակալ կլինեմ։ Զինվորը որպես քաղաքացի անձնագրով գնացել, քվեարկել է, հետո հետ է վերադարձել զորամաս, արդեն զորախմբով գնացել են, զինգրքույկով է քվեարկել, որովհետև իրենք զինգրքույկով են ըստ այդ ցուցակների գալիս քվեարկության։ Ստացվում է կրկնակքվեարկություն բավականին մասշտաբային։ Շնորհակալ եմ շատ, հիմա հարցերը լսեմ։ Ձեր հարցը տվել էիք, ուզում եք արձագանքենք, սկսենք ձեր հարցից։ Տեսեք, մանդատների հետ կապված, հիմա մենք ըստ էության ոչ քաղաքական որոշում ունենք, ոչ էլ ըստ էության համապարփակ քաղաքական քննարկումներ ենք իրականացրել։ Բնականաբար զուգահեռ կոնսուլտացիաներ իրականացնում են, բայց որոշումներ ունենալու համար պետք է արդյունքներ ամփոփ լինեն։ Սա նախնական արդյունքներ են ու ինչպես տեսնում եք իմ հրապարակած տվյալներից, իրապես նախնական են ու բազմաթիվ ճշգրտումները կարող է ելքային լինել։ Օրինակ, Բարգավաճ Հայաստանի շեմը հաղթահարելու հարցը, հա։ Այս պարագայում, ինչպես պարոն Կարապետյանը հայտարարել էր, ստացվում է այսօրվա գործող ազգային ժողովից տարբերվող ձևաչափ, այսինքն քաղաքացիական պայմանագիրը հնարավոր է այլևս հնարավորություն չունենա 3/5-ով որոշումներ կայացնելու։ Իսկ դա մի շարք ոչ միայն օրինակ դատախազ նշանակելու հարց է, այլ նաև մի շարք այլ հարցեր է, հա, միջազգային պայմանագրերի վավերացում կարող է լինել եւ մենք բոլորս գիտենք, հա, սպասելիք իրադարձությունների մասին, օրինակ սահմանադրության փոփոխության օրակարգ կա, նոր սահմանադրության ընդունման, Տիգրանաշենի խնդիր կա, այսպես կոչված չակերտավոր անկլավների, մի շարք հարցեր կան, բայց այդ ամենին անդրադառնալու համար դեռ չկա քաղաքական որոշում, դեռ չկա վերջնական արդյունք, այդ ամենից հետո նոր օրակարգային կդառնա խոսելու։ Ինչպիսին է տրամադրվածությունը այս առումով, օրինակ, ձեր անձնական տեսակետը ինչպիսին է, անկախ ԲՀԿ-ի հետ կապված, այս Տեսեք, հարգելիս, մեր անձնական տեսակետը մենք ողջ քարոզչության ընթացքում, ու դա զուտ տեսակետ իրապես չէր եղել, որ մենք ձգտում ենք հաղթանակի, մենք իրապես տեսել ենք լուրջ մասնագիտական կառույցների վերլուծություններով այդ հաղթանակի հնարավորությունը, ու պատահական չէինք ասում, հա, որ հաղթանակի ենք գնում։ Մենք դիտարկել ենք մեզ որպես իշխող ուժ դառնալու տարբերակը։ Բնականաբար շատ բացասական տրամադրվածություն է, բնականաբար մենք բոլորս Հայաստանում ենք ապրում, ես բոլոր պայքարների առաջամարտիկներից եմ եղել եւ ընդդիմադիր այդ մանդատի հարցը դուրեկան չի որևէ բանական մարդու, բայց մենք պետք է հասկանանք, հա, ինչքան քվե ունենք, ժողովուրդը մեզ ինչ է պատվիրակել, ինչ է լիազորել, մենք նաև նախատեսում ենք հաշվի առնել հենց մեր աջակիցների ցանկությունը ու կարծիքը մեր վերջնական որոշման հարցում, որովհետև ի վերջո սա պատասխանատվություն է առաջին հերթին, դու ընդդիմություն երբ որ դառնում ես, որոշելու խորհրդարանական թե արտախորհրդարանական, պետք է հասկանաս վրա հասնող վտանգները եւ լիազորությունների շրջանակը, դրանք առկախելու հնարավորությունները որպես խորհրդարանական, թե որպես արտախորհրդարանական է արդյունավետ։ Բնականաբար կարծում եմ որևէ մեկի մոտ երկրորդ կարծիք չի առաջանա, որ մեզնից որևէ մեկը այդ մանդատի կռվի համար չէր, հա, այս պայքար մտել։ Լուրջ հարցեր, խնդիրներ կա, բոլորիս համար է սա անձնական լուրջ նեղություն է, բոլորս էլ լուրջ հետևանքներ ենք կրում ու ծանր բեռ ենք կրել այս պայքարը մտնելով, ասում է կոպիտ ասած, տուն, տեղ, երեխա, բիզնես, անձնական հարցեր, ամեն ինչ մի կողմ թողած, մեր հայրենիքի համար մարտի մեջ ենք մտել ու հիմա լուրջ երկրորդ խնդիրն է գալիս, որ մեր քաղաքացուն այդպես է չթողեցին, որ իր կամքը արտահայտվի, որովհետև եթե այս ծավալի միջամտություններ չլինեն, պատկերը սա չէր լինելու։ Սամվել Կարապետյանի հետ ստեղծված իրավիճակը հանդիպել քննարկել եք, տիկին Մելոյան։ Դեռ ոչ, դեռ ոչ, որովհետև ես ասում եմ, օրը 1-2 ժամ եմ հասցնում քնեմ, հիմա վերամշակում եմ։ Դեռ ոչ, հարգելիս։ Խնդրեմ։ ՀԲ-ական Ռոմանոս Պետրոսյանը, խոսելով ՀՀԿ-ի անցողիկ շեմը հաղթահարելու մասին, սենսացիոն հայտարարություն արեց, մեջբերում եմ. «Ընդդիմադիր կուսակցությունների կազմում կլինեն ողջամիտ, հայակենտրոն, արժանապատիվ անձինք, ում հետ կաշխատենք, որոնք կարող են կազմել սահմանադրական բարեփոխումների գործընթացի մաս։ Կլինեն անհատներ, որոնք իրենց կլանային շահերը ցած կդասեն պետական շահերից։ Ես այդպիսի անձանց անձամբ ճանաչում եմ»։ Այսինքն բացահայտ ասաց, որ ընդդիմության մեջ կան մարդիկ, ովքեր կլինեն ՀՀԿ-ի կողքին։ Ինչպես կարձագանքեք նրա այս հայտարարությանը։ Այս հայտարարությունը Դուք վստահ եք, որ ձեր շարքերում չկա այդպիսի մարդ, որը ՀՀԿ-ին կսատարի գաղտնի քվեարկությունների ժամանակ։ Ես վստահ եմ, որ իմ թիմակիցները եւ ընդդիմադիր ուժերը հայրենասեր մարդիկ են ու լիահույս եմ, որ մտել են այս պայքարի մեջ նույնական մոտիվներով, ինչ ես եւ իմ քաղաքական ուժը, եւ վստահ եմ, որ սա հերթական քաղաքական մանիպուլյացիան է, ինչը քաղաքացիական պայմանագրի մոտ մի բան է, որ ստացվում է, դա քաղաքական մանիպուլյացիան է։ ՀՀԿ-ից պոկել 8 պատգամավորների, դուք դրա մասին նաև Այստեղ կարող որքանով է իրատեսական, հաշվի առնելով այն, որ Փաշինյանը իր թիմակիցների դեմ ունի տարբեր կոմպրոմատներ, որոնք նրանց պահում է իր դաշտում։ Իսկ ինչու ենք բացառում, որ այո, կարող է քաղաքացիական պայմանագրի շրջանակներում կան հայրենասեր հայեր, ովքեր այնուամենայնիվ կարմիր գծեր ունեն ու այդ նոր սահմանադրության ընդունումը, Տիգրանաշենի հանձնումը, որոնք ճակատագրական են լինելու բոլորիս համար, որովհետև բոլորս նույն երկրում ենք ապրում։ Սա բոլորիս պետությունն է, սա մեր ազգն է, բոլորիս ճակատագիրն է։ Օրինակ, հոկտեմբերի 21 թվականին չի հայտնվել։ Ես անհուսալի լավատես եմ և փորձում եմ Այդ առումով լավատես չի, որտեղ պրակտիկան որ անցնող 5 տարվա ընթացքում ՀՀԿ-ից ոչ մի պատգամավոր չկարողացավ։ Չէ, ինչու ոչ մի, շատ պատգամավորներ են եղել, մանդատ։ Ավելին, Հայաստան դաշինքից եւ պատիվ ունեմ Իշխան Զաքարյանը եւ Հայաստան դաշինքից Գեղամ Նազարյանը ըստ էության իշխանական գծի մեջ հայտնվեցին, այսինքն հանրությունը արդեն այդ վատ նախադեպը ունի եւ հիմա ըստ էության ասել, որ տվեք մեզ մանդատ, որ 8 ԿՊ-ական բերենք, մենք բնավ այդ բնականաբար հեշտ չի։ Դա զրույց է քաղաքացու հետ։ Հիմա մենք ինչ ենք ամ Ջորջ ջան, օրինակ մենք ինչու Սամվել Կարապետյանը մեր վարչապետի թեկնածուն դարձավ, չէ՞։ Օրինակ մեր կյանքում ամեն ինչ ավելի հեշտ կլիներ, որ այլ թեկնածու ունենայինք, որ խնդիր չունենար, որովհետև այդ ցանկությունը, որ Սամվել Կարապետյանը դառնա մեր քաղաքական ուժի առաջնորդ ու Հայաստանի Հանրապետության վարչապետ, ուներ մեր ընտրողը, մեր աջակիցները, իսկ մենք լինելով մի քանի ամսական քաղաքական ուժ, աննախադեպ հանրային աջակցություն ունենք, տասնյակ հազարավոր քաղաքացիներ, անկախ այս ահռելի ճնշումներից ու հետապնդումներից, գալիս մեզ աջակցում, մեր կողքին կանգնում են։ Հիմա մենք նպատակ ունենք կրկին ականջալուր լինենք ու Նարեկ Կարապետյանը ունի այդ իրավունքը ու նաև հնարավոր է պարտականությունը զրույցի մեջ բռնկվելու իր ընտրողի, իրեն լսողի ու իրեն հավատացողի հետ։ Օրինակ հիմա շատ մարդիկ կարծիքներ են հայտնում, քննադատում են մեզ, ովքեր օրինակ մեզ քվե չեն տվել։ Մենք առաջինը կաշկանդված ենք մեզ ընտրողի ցանկությամբ։ Եվ բնականաբար պարոն Կարապետյանը կարող է նման կարծիք արտահայտել։ Հիմա կան ՔՊ-ի մեջ հայրենասերներ, չկան հայրենասերներ, արդեն դա թող մնա հանրության ու ՔՊ-ի դատին, բայց մենք կարող ենք արդարացիորեն ունենալ տենց հնարավոր վարկած, որ հնարավոր է քաղաքացիական պայմանագրի որոշ թեկնածուներ, պատգամավորներ եւ մարդիկ իրանք ունեն անթույլատրելիության գիծ, ու օրինակ այդ անթույլատրելիության գիծը Տիգրանաշենի հանձնումն է։